պատկերացնում է փողեր են ծախսում, լրատվամիջոցներ են առնում, ֆեյքեր են վարձում, վարձու պրոֆիլներ են բացում, որ հայտարարեն, թե Փաշինյանի կառավարությունը, թե Փաշինյանը եկել է հողեր հանձնելու։ Դուք պատկերացնում եք, ես Ղարաբաղի հարցով դեռ մի բառ չեմ բանակցել։ Նրանք ասում են, թե եկել է հող հանձնելու։ Իրանք իրանց հետ են շփոթում, որ բացի հող հանձնելուց ուրիշ բանի մասին չեն բանակցել։ Եվ ես դա բարև ձեզ, սա ինչպես հասկացաք, այդ 2018 թվի իր իշխանության 100 օրվա հանրահավաքներ, որտեղ այսպիսի խոսքեր են ասվել, երևի շատերը գիտեն, հիմա ես ինձ մի հարցը հետաքրքրում, հանգստացեք մի հատ, քֆուր չեմ տալիս, դեռ չեմ տալիս, հիմա նայեք մի բան, այս տեղեղոց մարդկանցից, տեղեղաց, մոտավորապես ստեղ կա, մոտարապես ստեղ կա մի 25-ից 35,000, հիմա այդ մարդիկ, այդ մարդիկ, իրանց անոտենց է, ասենք հիմա, որ այն ժամանակ ընդեղ են եղել, գիտեն, չէ որ իրենց խապել են, այսինքն պարզ ասեմ, եթե չեք հասկանում, այսինքն հասկանում են, չէ որ ես մարդը ասեց, չեմ հանձնելու է, ասում են, որ ես պտի պրտե հանձնեմ, բայց հետ տշնամիներն են ասում, ես հո հետ տղեն չեմ, այդ գիտեք, չէ որ հետ սուտ էր, այսինքն լավ, ես ամբողջ, ես հերից, մոտավորապես 70%-ը գիզի, որ այդ, խույջան, սուտ էր էլի, դեց խոսք էր, կծեց հերթական, բայ լավ հիմա մետ ուրիշ բանա ինձ հետաքրում, հենց հիմա, այդ որ տեսակ, որ հապեց, հանձն այդ բան, այդ սաղ տեսակ, հա մոզվեցիք, բայ լավ հիմա, այդ տեսնելուց հետո, այդ ոնց է պատահում, որ մարդիկ, այդ հը մարդիկ, կամ նույնիսկ մարդիկ, էլի նույն ձևի լսում են ինչ-որ բան, լսում են, ասենք, ասում է, ես սահմանազատում եմ անում, ինչ գյուղը, շատեր մյուս գյուղերը Տավուշից բացի, երազում են, որ իրանք էլ սահմանազատում են, իրանց են, ու հավատում են, ասում է, ես ձեզ ես ռուսներից փրկում եմ, ախպեր, ու ես մյուս մարդիկ, հարա ես հովերը, ասում են, հայելի, ինքը փրկում է, ով էլ որ չի ուզում, ով էլ որ ասում է, դուք հիմար չեք, այսինքն ով որ իրան ասում է, դու հիմար չես, ասում է, դու ագենտ ես, հիմա ուզում է մցնի Եվրոպա, ավել շուտ կոխի ես, ասում է, կոխի, ուզում է կոխի Եվրոպա, ու ես նույն այդ մարդիկ, ասում են հադելավ այլի, հեսա նույն ձևի այդ նույն տոնով, կասի որ, Ժողովուրդյան, իմա ձեր ես բոլոր վիզաները չեն ըլնելու են, որ սպասում էիք դեսպանատներում ժապատներով, հիմա դուք հանգիստ կարակ գնակ, թրնեք արա Փարիզ, թրնեք Բերլին, ուր ուզում եք, ֆրֆրացեք, չեք ուզում, հանրաքվե, մարդիկ պտի ասեր, այ ես ճիշտ բան եմ ասում, ոնց հալլու, որ ես աբերի չտեսնելով, հիշեցնեմ ես ամենչ, այ ես, որ եկելը Ղարաբաղը բատեց, բայ տշնամիները, հիմարները, դիմությունները, նախկինները, ասում էին, որ իպրտե ես, եկել եմ Ղարաբաղը, ջոգում եք ինչ հա, տեսակ չէ ես, տեսակ, արա ստեղ կանգնածներից մարդ կա ստեղ, որ հիմա այ ես նայում ա, կա, կլնի էլի, բայց
Ես ամեն ինչից հետո, ես չթվարկեմ, թե ինչեր են եղել սրանը, մեր էսի չա, էսի չա, էլ պատերազմը կարայի կանգնասնեի, բայց նույնը կլիներ, այսինքն պետք էր սպանել, էլի, ես մարդիկ լսել են, հազար տեսակի բան են, պտացնելը հերոսների, զինվորների, մարմինները, ես ամեն ինչը, ես հանձնումները մեկ-մեկի վրա, հիմա, ասում են մեկ ձեզ տանում ենք Եվրոպա, արես բոզի թուլեքն ասում են, հա, ուզում ենք, հա, մենք ուզում ենք, արա ով ձեզ տանում Եվրոպա, հիմա եթե, ես ասեմ, արա ձեզ Եվրոպա չեն տանում, արա սենց բաներով իրանք ժամանակ են ձգում, կաշի են փրկում, ես իմ ինչ են անում, ինչ, պտի ասեք ես սուտ եմ ասում, պտի ասեք ես կագեբեի ագենտ եմ, արա ես էլ ծուշտ ենց ուրիշա, եթե կա ստեղ ես նայողների մեջ մի հատ բոզի վաստակ, որ ես գիտի, են գիտի, են գիտի, ու հիմա, հենց հիմա հավատում ա, որ հա, բան, մեզ կտանեն ստեղ, մեզ լավ կլնի, մեզ սենց կլնի, էլի գնանք, հանրաքվե անենք, ես իմ ինչ անենք, սենց բան հավատում ա, չասը բելի, որ ինքը բոզի, որովհետև ինքն էլ գիտի, որ ինքը գիտի, իրա տանը գիտի, մորը գիտի, սաղին գիտի, արա ինքը խեղաթյուրված, հասկանում ես, ես ձեզ մի բան ասեմ, գուցե եվ ասել եմ, բայց մի հատ էլ ասեմ, աշխարում, ասենք, դուք պատկերացրեք Վրաստանը, այս որ հիմա կա, Վրաստանում այս աստիճանի բթամիտ, անգրագետ, չկա, չէ, ասենք տոկոսային առումով, ընդեղ կարող ալնի մի 3, 4 կամ 5 լավ 6 տոկոս, բայց իհարկե ոչ սենց, բայց էն հենց որ ստեղ կա, արա այս աստիճանի տուպոյ, հիմար, անգրագետ, ռաբիզ, ամենքի հավատացող, արա ոնց կարարա ձեր աչքի առաջ այս կան բանը լինի, դուք էլ մինչև հիմա, ասեք, որ կարողա լավ լինի, արա դուք ընդհանրապես հասկանում եք, դուք ով եք, արա դուք մի հատ ձեզ նայում եք, դուք հասկանում եք, մի հատ էլ եմ ասել, ես էլի պտի ասեմ, որ ձեր այս ձեր վարքի պատճառով, այս ձեր հավատալու, այս ձեր հատանում են կոխեն կեզ Եվրոպա, Եվրոպա երես չես տենալու, դու բոզի վաստակ, չես տենալու, հա, միտքս այս ենց բաների պատճառով, մի անգամ այն անուեղ մարդիկ են դուժում, զինվորներ, ջերմուկ, հիշեցնեմ դրանք սաղ, 21 թվին, է ձեր ու 21 թվին, դրանից հետո եղավ, հետո են մյուսը սահմանների վրա, հետո ես հիմա ամառը կլինի ռիժ գյուղեր, հետո կլինի Սյունիք, հետո այդ Միջանցքը, հետո Հայաստան, այսենց, արա այս սաղ լնումա ձեր նման բոզի վաստակների պատճառով, հասկանում եք, բոզի թուլ եք, ես ով եք դուք, շնորհակալություն։